BMW E39-ի մեխանիկական արգելակները ցկելու, թուլացնելու, խոսքով կարգավորելու համար պետք է հանենք առաջին հետին այս չեխոլը, այս ծայրը մտած է այստեղ, այստեղից բարձրացնում ենք և քաշում ենք դուրս, որից հետո քանդում ենք այս երեք շուրուպները, որպեսզի հարմար լինի աշխատանքներ կատարելու համար. Այս մուս շուրուպի համար անհրաժեշտ ավելի կարճ ատվերկա, քանի որ շատ անհարմար տեղում է, որից հետո հանում ենք այս կափարիչը, ահա մեխանիկական արգելակների մեխանիզմը, որտեղ երևում են տրոսների, հետևյալներից գալացող տրոսների ծայրերը, որոնց վրա կան գայկաներ, սա ձգող գայկան է, սա կոնտրն է, որը չի թողում հետագայում ձգող գայկան թուլանա, ահ սկզբում թուլացնում ենք կոնտր գայկան, որից հետո սկսում ենք ձգել ռուշնոյ տորմուզի տրոսները, սովորաբար նորմալ ձիգ ռուշնոյ տորմուզը պետք է բարձրանա մոտ 5-7 աստիճան, եթե դրանից ավել է բարձրանում, հաստատ պետք է ձգել մեխանիկական տորմուզի տրոսները, քանի որ դա շատ թույլ է, մի խոսքով 5-6 հատն է նորմալ, ասպայնի մոտ նորմալ է, մի խոսքով ձգում ենք գայկան, առաջի որով ձգում ենք տրոսը, իսկ երկրորդով վերջնական ֆիքսում ենք,
կրոսները պետք է ձգվեն չափավոր, քանի որ շատ ձգելու դեպքում առանց քաշելու կուճնայ տորմուզը ավտոմեքենան արդեն կարող է լինել տորմուզի տակ, այսպես ասած, որը կբերի արդեն վառելիքի մեծ ծախսը եւ արգելակման կալոտկաների շուտ մաշմանը։ Հետևաբար որոշակի ձգելուց հետո պետք է փորձել եւ տեսնել, եթե նորմալ է, շարունակել ձգելը։ Խոսքով 5-ից 6 հատը, մաքսիմում 7 հատը քաշելու դեպքում նորմալ է, դրանից ավել խոր չի տրվում։ Կոնտրգայկաները ձգելուց հետո ետենք տեղադրում կափարիչը։ Որից հետո ձգում ենք իրենց տեղերը, շուրուպները։ Վերջ, այսքանով ավարտեցինք BMW E39-ի մեխանիկական արգելակների ձգման աշխատանքները։